մեծագույն պատիվը այսօր այս բեմից Արցախի անկախության օրը մեր բոլորի անունից շնորհավորել անկախության օրվա արդիվ։ Եկեք մեկս մյուսին շնորհավորենք, որտեղ մեզանից յուրաքանչյուրը հայ ժողովուրդի ամբողջությամբ մեծ ներդրում է ունեցել Արցախի անկախության համար։ Հավերժ խոնարհում այն բոլոր մարտիկներին, այն բոլոր նվիրյալներին, ովքեր այսօր մեր հետ են, իրենց կյանքը նվիրել են այսօրվա համար, Արցախի անկախության համար։ Եվ մեր խոնարհումի խոսքը մենք պետք է ուղենք ողջ հայությանը, սփյուռքահայությանը, Հայաստանի բոլոր քաղաքացիներին, Արցախի ողջ ժողովրդին շնորհավորելով եւ ցանկանալով այս դժվար իրավիճակում անկոտրուն կամք, միասնականություն, վճռականություն այս դժվար իրավիճակից դուրս գալու համար։ Ես ուզում եմ նաև իմ խոնարհումը եւ իմ բոլոր ընկերների, գաղափարակիցների խոնարհումը արտահայտել ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այս երկար ամիսների ընթացքում, այս վերջին 1.5 տարուց ավել ժամանակահատվածում միասնական լինելու եւ դիմադրության շարժման բոլոր խնդիրներն իրականացնելու, այնպես ինչպես որ յուրաքանչյուրը ձեր անձնական գործը կանեիք, որովհետև յուրաքանչյուր քաղաքացու անձնական խնդիրն է նաև Հայաստանի անկախությունը, Հայաստանի ինքնորոշումը եւ նաև Արցախի անվտանգության խնդիրները։ Մենք պետք է վճռականությամբ լցվենք եւ ասենք մեկս մյուսին, որ հավատարիմ ենք ոչ միայն այս հրապարակում կանգնած ժողովրդով, այլ բոլոր նրանց, ովքեր մեզ հետևում են զանգվածային լրատվամիջոցներով, ովքեր այսօր հնարավորություն չեն ունեցել մեր հետ լինեն, բայց միևնույն ժամանակ նաև մեր բոլորից խնդրանքն է, որ այս դիմադրության շարժման հերթական ժամանակահատվածում միշտ միասին լինենք, որովհետև հենց այնպես ոչինչ չի ստացվում, զոր ու գիշեր քրտնաջակ աշխատանքով միայն մենք կարող ենք հասնել հաջողությունների։ Միասնական, վճռական, ռազմավարական կամքով մենք կարող ենք միայն ու միայն հասնել հաջողությունների։ Վերջին տարիներին մենք գնահատում ենք մեր ամբողջ պատմությունը մեր միասնականությամբ։ Տեսեք, հայկական տոնացույցի երկու ամիս առանձնահատուկ ամիսներն են։ Սեպտեմբերը առանձնահատուկ է անկախությամբ, մայիս ամիսը հաղթանակների ամիս։ Եվ անկախության եւ այդ հաղթանակների ճանապարհին մենք միասնական ենք եղել։ Մեր նորագույն պատմության ընթացքում մեր ծնողները, մեր հայրերը մեզ նվիրել են հաղթանակներ։ Մենք այդ հաղթանակները դարձրել ենք երատոն։ Ցավոք սրտի այսօր Արցախի անկախության 31-րդ տարեդարձի օրը մենք ճունենք երատոն։ Հայաստանի Հանրապետության ինքնորոշման, անկախության գաղափարը հարցականի տակ է, Արցախի անվտանգությունը անորոշ վիճակում է, եւ այսօր այս պահին մենք առավել եւս վճռական պետք է լինենք մեկս մյուսի հետ, թեւ-թեւի տված, թիկունք-թիկունքի տված պայքարելու անկախության համար։ Տարիներ առաջ շատ դժվար իրավիճակ էր մեզ պարտադրված պատերազմում, երկրաշարժի օրերին եւ նաեւ ամբողջությամբ շրջափակման վիճակում մենք կարողացանք մեր անկախությունը կերտել, կարողացանք ստեղծել հայկական բանակը, կարողացանք ստեղծել, ուզում եմ այս բառերի վրա ուշադրություն դարձնենք, Արցախի պաշտպանության բանակը, եւ ովքեր այսօր ուզում են ասել, որ Արցախից հայկական զինված ուժերը պետք է դուրս բերեն, 90-ական թվականներին Արցախի պաշտպանության բանակ է ստեղծվել եւ 90%-ից ավելին տեղի հայկական ստորաբաժանումները հայ ժողովրդի հետ միասին կերտել են հաղթանակներ, եւ այսօր էլ այդ Արցախի պաշտպանության բանակը պարտավոր է լինել տեղում հայ ժողովրդի, Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար։ Մեր միասնականության վառ օրինակ է, խնդրում եմ այս բարերին ուշադրություն դարձնեք, Արցախի եւ Գյումրիի կապը, իրենց հարազատներին թողնելով երկրաշարժի փլատակների տակ, աղետի գոտուց չոկատներ էին կազմում եւ մեկնում Արցախ պայքարելու Արցախի անվտանգության համար։
Արցախում մարտական գործողություններին զուգահեռ աշխատանքային ջոկատներ էին կազմում մեկնում Գյումրի աղետի գոտի օգնելու փլատակներից մեր համերկրացիներին հանելու համար եւ փորձը ցույց է տալիս որ այնտեղ որտեղ որ մենք միասնական ենք եղել այնտեղ ունեցել ենք հաջողություններ այնպես ինչպես տարիներ առաջ Հայաստան եւ Արցախ միասնական անվտանգային գուր համակարգ ենք ձևավորել Հայաստանը եղել է Արցախի անվտանգության երաշխավորը իսկ Արցախը եղել է ողջ հայկական այս լեռնաշխարի սահմանապահը այսօր մենք իրավունք ունենք Արցախի ժողովրդին Արցախը միայնակ թողելու իր սահմանները պահելու եւ պարտավոր ենք մեր պայքարի ոգով հաղթական ոգով Արցախի ժողովրդի կողքին կանգնել տեսեք մենք միշտ ուժել ենք այն ուժերի պատճառով ովքեր ներքին պառակտում են մտցրել ես չեմ ուզում այդ անհաջողությունների շարանի մասին խոսել այս վերջին երկու տարվա ընթացքում բայց այս իշխանությունները կարելի է ասել ոտնակտակ տվեցին հենց այդ միասնության գաղափարը պառակտեցին մեր ժողովրդին տարիներ առաջ արցախյան շարժման սկսման եւ պատերազմական գործողությունների որը որ մեզ պարտադրել էր ադրբեջանցին ադրբեջանցին է յուրաքանչյուր փուլից հետո նախապատրաստվել չգիտեմ տարել խորամանկության խաղաղության խորամանկության քողի ներքո նորից սկսել մարտական գործողություններ եւ այն ժամանակ արցախում երկու ճակատ կար ձևավորված ներքին ճակատ եւ արտաքին ճակատ արտաքին ճակատը արտաքին սահմաններն են բայց խորհրդային միության կողմնակալ քաղաքականության շնորհիվ արցախի բոլոր կարևոր ճանապարհները շրջանները կապող ճանապարհները միացնող ճանապարհներին կառուցվել էին արհեստական ադրբեջանական բնակավայրեր որոնք արցախյան շարժման առաջի փուլում վերածվեցին խոշոր ռազմական հենակետերի իսկ այնտեղ որտեղ չկային այդ բնակավայրերը կառուցվեցին եւ երբ արցախում ներքին այդ ճակատից ազատվեցինք այդ խանգարող ճակատից ազատվեցինք ավելի դյուրին էր պայքարելու արտաքին ճակատում այսօր մենք Հայաստանում հակահայ ուժերից ազատվելու կարիք ունենք հարգելի հայրենակիցներ այդ հակահայ ուժերն են որ անհաջողությունների վերջին փուլում մեզ տանում են խաղաղության կեղծ օրակարգի ներքո անընդունելի է դա մեզ համար իրենք տեսեք ինչ են ասում իրենք ասում են որ խաղաղությունը դա երաշխիք է անվտանգության խաղաղությունը երբեք անվտանգության երաշխիք չի կարող լինել խաղաղությունը անվտանգության հիմնարար արժեք է ճիշտ ձևավորվող արժեքների ազգային եւ միջազգային անվտանգության արժեքների համադրմամբ ճիշտ օգտագործմամբ արդյունք է խաղաղությունը իսկ այդ անվտանգության երաշխիքները անընդհատ մենք խոսում ենք անվտանգության մասին ուզում եմ ասել անվտանգության երաշխիքները երկուսն են սիրելի հայրենակիցներ առաջինը ազգային երաշխիքներ ազգային երաշխիքները դա հայկական բանակն է մեր ուժային կառույցներն են մեր ներքին ամրությունն է մեր տնտեսության հզորությունն է եւ սոցիալական արդարությունը այնինչ վերջի տարիների ընթացքում մենք չենք տեսնում մանավանդ հայկական բանակի վերաբերյալ տեսեք դժվար իրավիճակներում ծառայության ցանկացած գործի ցանկացած աշխատանքի պայմանները ոչ թե հեշտացվում են այլ ընդհակառակը խստացվում են ինչ է նշանակում այսօր հարվածներ հասցնել բանակի հրամանատարական կազմին կամ պատերազմի մասնակից հրամանատարական կազմին գեներալներին դրանով շեղելով հիմնական պատասխանատուներին իրենց պատասխանատվություններից ինչ են նշանակում 24 միլիոն դրամ հատկացնել 4.5 ամիս ծառայել եւ ազատվել բանակից դրանովից ստեղծել սոցիալական անարդարության պայմաններ որովհետեւ ընդհակառակը հայրենասիրություն ռազմահայրենասիրություն հավասար պայմաններ պետք է ձևավորվի եւ եթե կան նաեւ սխալներ այդ սխալների կոռուպցիայի անարդարությունների դեմ պետք է պայքարել ոչ թե գումարով մարդկանց ազատել ինչ է նշանակում երկու տարի ծառայությունը դարձնել 1.5 տարի եւ
Արցախյան առաջի ազատամարտում, հայերենական պատերազմից հետո, երբ անվտանգության կանոնները դեռևս չձևավորված, համալրման խնդիրները դեռևս չլուծված, նույնիսկ զինծառայողներին, մեր հայրերին, մեր պապերին, մեր սերնդակիցներին մենք չենք զորացրել, միչև որ անվտանգության խնդիրները չլուծեն։ Ուրիշ բան չունի այս իշխանությունը անելու, արդեն բանակում ծառայության հեշտացման հարցեր է լուծում, դրանով իսկ մտցնելով մեր ժողովրդին խապկանքի մեջ։ Եվ իհարկե երկրորդը միջազգային երաշխիքներն են։ Միջազգային երաշխիքները դա լայն ընդգրկվածություն ունեցող խելացի արտաքին քաղաքականությունն է։ Բանակցային մարտավարական խելամիտ հնարքներն են և լավ հարաբերություններն են։ Իսկ այս ամենին, սիրելի հայրենակիցներ, կարող է գնալ միայն այն իշխանությունը, որը որ պարտադրանքի ներքո չի, որը որ հարկադրանքի ներքո չի, դրան չեն պարտադրում։ Նրա խելացի, Նիկոլ Փաշինյանի խելացի, չգիտեմ, գործընկերները, Ալիևը, նրան չեն պարտադրում, բայց այդպես չի կարող լինել։ Խաղության օրակարգը խորամանկություն է ադրբեջանցիների կողմից, իսկ այս իշխանությունները միտումնավոր։ Ես տարիներ առաջ միգուցե մտածում էի անգրագիտության պատճառով, բայց միտումնավոր գնում են այդ քայլին, չհասկանալով, որ խաղության երաշխիքը մեր ուժն է, մեր ներքին և մեր արտաքին ուժն է։ Դրա համար մեր պայքարը իր նպատակն ունի, մեր պայքարը հերթական փուլն է մտնում և մենք վճռականությամբ պետք է լծվենք այս իշխանություններին հեռացնելու համար, որտեղ նրանց հետ որևիցե մի բան մեր հերրակա գործունեության ընթացքում չի ստացվելու։ Արցախի անկախության օրն է, և ես վերջացնելով իմ խոսքս, ևս մեկ անգամ ուզում եմ աջակցենք Արցախին, վանկարկենք Արցախ։ Արցախ, Արցախ, Արցախ։